Հայկական ֆուտբոլի դրոշակակիրը 21-րդ դարում Հենրիխ Մխիթարյանն է։ Հավաք սերնդի ներկայացուցիչների համար այդ դրոշակակիրն Արկադի Անդրեասյանն է։ Խարիզմատիկ ֆուտբոլիստը, լեգենդար Արարատ 73-ի ոսկե թիմի անվիճելի առաջատարն էր։ Արարատն ու Անդրեասյանը միասին բազում տիտղոսներ են նվաճել ներառյալ 1973-ի ոսկե դուբլը։ Անդրեասյանը նաև 1972 թվականի Մյունխենյան Օլիմպիադայի բրոնզե մեդալակիր է։ Այսօր կեսգիշերին նրա առողջական վիճակը վատացավ, կյանքը փրկել չհաջողվեց։ Հայկական ֆուտբոլի առաջին հերոսի մահվան առիթով գրառում է արել այսօրվանը։ Մեծ վշտով տեղեկացա լեգենդար ֆուտբոլիստ Արկադի Անդրեասյանի մահվան մասին։ Արկադի Անդրեասյանը անգնահատելի մեծ ներդրում է ունեցել հայկական ֆուտբոլի զարգացման և միջազգային ճանաչման գործում։ Նրա օրինակով դաստիարակվել են ֆուտբոլային սերունդներ, որոնց մեջ էր նաև հայրս։ Ցավակցում եմ Արկադի Անդրեասյանի ընտանիքին, հարազատներին, ընկերներին և ամբողջ ֆուտբոլային հանրությանը։ Արկադի Անդրեասյանը կիսապաշտպան էր խորհրդային միության առաջնություններում անցկացրած 242 հանդիպումներում նախփել է 61 գնդակ։ Այդ ցուցանիշով Արկադի Անդրեասյանը Արարատի բոլոր տարիների լավագույն ռմբարկունների եռյակում զիջում է միայն Խորեն Հովանեսյանին և Նիկոլայ Ղազարյանին։ Անդրեասյանն իր ամենահիշարժան ու տպավորիչ գոլը խփել է 1975 թվականի մարտի 19-ին Հրազդան մարզադաշտում, Չեմպիոնների գավաթի քառորդ եզրափակիչում գրավելով լեգենդար Մյունխենի Բավարիայի դարպասը։ Օթային մենամարտում Անդրեասյանը գերազանցել է լեգենդար Ֆրանց Բեկենբաուերին ու պատմական հաղթանակ նվիրել Արարատին։ Ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո Արկադի Անդրեասյանը աշխատել է Արարատում, Աբովյանի Կոտայքում, Հոկտեմբերյանի Սպարտակում, Էջմիածնի Զվարթնոցում և Երևանի Միկայում, Բեյրութում։ Երկար տարիներ զբաղեցրել է Արարատի փոխնախագահի պաշտոնը։ Անդրեասյանի վերջին աշխատավայրը եղել է Ուրարտու ակումբը, որտեղ 2019 թվականի օգոստոսից զարգացման գծով փոխտնօրենն էր, այնուհետև գլխավոր տնօրենի խորհրդականը։ Արկադի Անդրեասյան անունազգանունը ոսկե տառերով է գրված հայկական սպորտի տարեգրությունում։ Նա մեր հուշերում հավերժ կմնա որպես հայկական ֆուտբոլի դասական։ Ուրարտու ֆուտբոլային ակումբը ցավակցում և իր զորակցությունն է հայտնում Արկադի Անդրեասյանի հարազատներին ու բարեկամներին։ Արկադի Անդրեասյանի հիշատակին հարգանքի տուր կմատուցվի վաղը Արարատ 73-ի հուշարձանի մոտ տեղի կունենա մոմավառություն, որին կմասնակցեն Անդրեասյանի ընկերները, ակումբի մյուս լեգենդները։ Ռոբերտ Գասպարյան, ժամը լրատվական։